Ժողովուրդը շատ բորբոքված է գույքը հարկից։ Եթե գույքը հարկը դու այսօր 100% ավելացնում ես, ինչի հիման վրա։ Դա արհամարհանք կա երևանցուն։ Եթե մարդը իր աշխատանքով կարողացել է իրեն տուն հատկացնել, դա կլինի գիտնական, արվեստագետ, շինարար, դասախոս, ու ասելով, չես կարող վաճառի գնա մարզերում բնակվի։ Դա ճիշտ մոտեցում չի, դա արդարացի չի, ոչ թե այսօր ես ուզում եմ ցեխ շպրտեմ, այլ ռեալ իրականը։ Հարկ է ասել, մինչև 2020 թվականը ինչ կա նույնն ա մնում, 2020 թվականից հետո տներ են առել Երևանում, դա իհարկե նշանակում որ մարդը գումար ունի, ավել շահույթ ունի, որը կարողանում է 200,000, 300,000, 150,000-ով առնի, ուրեմն իրանց վրա թող ազդի, հարց չկա, դա արդարացի է, բայց թոշակառուն 70 տարեկան, 80 տարեկան հիմա ինքը իր ծննդավայրը, հայրենի տունը թողի, որ չի կարող վճարի իր 49,000 դրամով, ուրեմն ինքը պետք է թողի գնա, դա արդարացի է, իհարկե ամոթ է, դա արդարացի բան չկա, այդ հարցը պետք է բարձրացի։